կարծիքով մենք իրոք բարձրացնում ենք, պարոն Ավետիսյան, որովհետև խնդիրը շատ ավելի պարզ է, քննարկումը ընթացքում ավելի շատ է ինձ դրանում համոզում։ Եկեք մի հատ ավելի գլոբալ նայենք։ Մենք ունեցել ենք պատերազմական իրավիճակ, որը առաջացրել է հավելյալ ծախսեր ռազմական ուղղությամբ, առողջապահության ուղղությամբ ու սոցիալական ուղղությամբ։ Դրանց ճշգրիտ գումարային մեծությունը ես չգիտեմ, բայց ենթադրում եմ, որ խոսքը մի քանի 100 միլիարդ դրամի մասին է։ Այսինքն, մեր ի սկզբանե նախատեսված ծախսերի վրա ավելացել է լրացուցիչ այդքանի բեռ։ Հիմա որտեղից է պետությունը այդ ծախսերը հոգացել։ Մի մասը վերաբաշխում արել, այսինքն այլ ուղղությունների ծախսերը, որ պիտի կատարեր, չի կատարել, կրճատել է, ուղղել է այդ նպատակներին, մի մասը պետական պարտքի միջոցով ապակել, մի մասը Հայաստան հիմնադրամի օգնությամբ ապակել։ Այսինքն, ըստ էության, այն խնդիրը, որ պետությունը իր առջև դրել էր, որ լուծել է տարբեր աղբյուրներ օգտագործելով։ Հիմա, եթե մենք խնդիր ունենք նրա հետ, որ պիտի անպայման տողարտող երևար, թե Հայաստան հիմնադրամից գնացած փողը ինչ հոդվածով պիտի որտեղ երևար, դա կոնկրետ բյուջեի մասին օրենքի ու մնացած այդ բյուջետային գործընթացին վերաբերող բանը։ Բայց իմ կարծիքով մենք չպիտի շեղենք այս քնիչ հանձնաժողովի ուղղությունը, որովհետև ես պատկերացնում եմ, որ քնիչ հանձնաժողովը պիտի պատասխանի այս հարցին։ Այդ գումարները մսխվել են, թե չեն մսխվել, նպատակին ծառայել են, թե չեն ծառայել։ Դրա համար, եթե մենք հիմա ընկնենք այս տողերով նայենք, սա արդեն ոչ թե բովանդակային քննարկում է լինելու հիմա, մանավանդ թույլ տվեք ես ավարտեմ, հետո կլսեմ ձեզ ուշադիր, էլի դա ոչ թե կլինի բովանդակային քննարկում, այլ մենք կընկնենք ինչ-որ տարակերության հետևից, պայմանական ասած, ու երբ մեզ պետք է, կասենք օրինակ այս տողը պիտի այսպես գրացնել, բայց ինչի այդպես չէ գրել, եթե այն տողը պետք է այնպես գրացնել, բայց ինչի։ Մի րոպե, դրա համար հիմա ասում եմ, դրա համար ամենասկզբի նիստում, կներեք, դրա համար ամենասկզբի նիստում ես այդ հարցը ձեզ տվեցի, ես ասացի կլինեն ծրագրեր, որոնք այսպես թե այնպես պիտի կառավարությունը իրականացներ, Հայաստան հիմնադրամի միջոցները եկել են այդ ծրագրին լրացրել, այսինքն ստացվել է մենք պիտի ամբողջ բյուջետային ծախսերը դնենք ուսումնասիրենք, հիմա կառավարությունը, ասեմ, պետական պարտքից, Հայաստան հիմնադրամից, այլ աղբյուրներից եկած միջոցները հավաքել է միտեղ ու ծախսել է ըստ տարբեր ուղղությունների։ Հիմա դուք հարցրել եք, ասեք, ինչի վրա են ծախսվել։ Մարդը ասում է, ծախսել եմ այս նպատակով, այս նպատակով, այս նպատակով։ Եթե խնդիր կա, թե ինչու գրվաշի բյուջեի, այս ինչ տողի համաձայն, կամ ասենք ինչու է ծրագրում նախատեսված եղել մի բան ֆինանսավորման աղբյուրը մեկ այլ բանա դարձել, եկեք ֆինանսների նախարարին, ներկա ու նախկին այդ հարցը տանք, բայց ողանդակային առումով ես ուզում եմ հասկանալ, խնդիրը որն է, այսինքն հիմա մեզ լսող մարդիկ ինչ են հասկանում, այդ գումարը, որ Հայաստան հիմնադրամից եկել է, բա ուր է գնացել, եթե ասում ենք բյուջեով մեկ այդ գումարը կար այդ 30 միլիոնը, կամ չգիտեմ 1.9 միլիարդը, դա պիտի ծախսվեր սենց թե նենց, բա Հայաստան հիմնադրամից վերցրած գումարը ինչ եղավ, ըստ ձեզ ինչ եղավ, այսինքն անհետացավ այդ գումարը, ուրիշ բանի վրա ծախսվեց, թե դուք ասում եք ոչ, Հայաստան հիմնադրամինը վերցրել եք, տվել եք ձեզ պարգևավճար կամ չգիտեմ ինչ, այն մեկը վերցրել եք, ծախսել եք այդ նպատակները, որը սենց թե նենց պիտի անեք, մի քիչ ծրագիրը ձևափոխել եք, արել եք ու դա ներկայացրել եք որպես Հայաստան հիմնադրամի միջոցներից։ Ես առաջարկում եմ մեր աշխատանքը չնշանակել, եթե պետք է առանձին այդ թեմայով քննարկում անենք, բայց խնդրում եմ մի նսեմ ասեք աշխատանքը եւ մի էժանացրեք, ինչով զբաղվում ենք։